Շարունակում է սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալը, ինչ զարգացում է սպասել։ Սաթիկի և Ռուզանի խոսակցությունից պարզ դարավ, որ Սաթիկը սպասում է հարմար պահին, որպեսզի պատասխան տա։ Սաթիկը կուլճի տվել ալիքի ասածները, չնայած նրան, որ այդ ամենում միակ մեղավորը հենց ինքն է։ Իսկ Ռուզանի այն հարցին, թե Սաթիկը ջնջել է այդ տեսագրությունները բոլոր տեղերից, Սաթիկը նույնպես չպատասխանեց, այսինքն կարելի է ենթադրել, որ այդ տեսագրությունը ինչ-որ տեղ պահած ունի։ Իսկ թե կոնկրետ պատասխան հարվածը ինչպես կլինի Սաթիկի կողմից, տեսագրությունը ծրի երես դուրս հանելը, թե ինչ-որ ուրիշ պլան կգծի, կիմանանք որոշ սերաներ անց։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամեն իմանալու համար։